Ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Անուշ լինի հաղորդումն է, իսկ մեր տաղավարում հյուրընկալվել է հայտնի շեֆ խոհարար Սպարտակը։ Բարև ձեզ, Սպարտակ։ Բարև, հարգելի Իլոնա։ Շնորհակալ ենք կրկին անգամ մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ, շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ, որ կրկին անգամ կարող եմ կիսվել իմ հեղինակային բաղադրատոմսերով։ Սպարտակ, մենք մեր հեռուստադիտողներին շտապենք տեղեկացնել, որ այսօր դուք մեզ համար պատրաստելու եք զատկական աղցան եւ նրբաբլիթ զատիկի սեղանին համահունչ։ Եկեք սկսենք աղցանի պատրաստումը։ Պատրաստման համար ներկայացնենք մինչ այդ մեր հեռուստաէկրաններին կերևա արդեն բաղադրատոմսը։ Այո։ Ես կարող եմ ներկայացնել նաև ինչ ենք օգտագործելու։ Ուրեմն թարմ սպանախ, պարտադիր թարմ ձևի պիտի օգտագործենք, չերի լոլիկ, սունկ շամպինյոն, մոցարելա պանիր քերիչով անցկացրած ունենք արդեն այստեղ։ Հավի կրծքամիս։ Եվ հավի կրծքամիս, դրանք հիմնական բաղադրիչներն են։ Իսկ դրա հետ նաև պատրաստելու ենք սոուս, որի մեջ նաև հավի միսը պիտի մարինադանենք, այսինքն պատրաստելու ենք սոուսը սոյայի սոուսով, մանանեխով, մի խոսքով շատ համեղ համով բան պիտի ստանանք։ Շատ լավ, ինչից սկսենք, հարգելի Սպարտակ։ Ինչից սկսենք, պիտի խնդրեմ չերի լոլիկները, որպիսի դու հեռացնես չերի լոլիկներից այդ։ Հարգելի հետևորդներ, մենք արդեն նախապես լոլիկները, ինչպես նաև սպանաղը լվացել ենք, սունկը նաև լվացել ենք, կտրատում ենք շատ մանր, ոչ շատ մանր սպանաղը, նշեմ, որ թարմ, բոլոր ապրանքը, մթերքները պիտի թարմ լինեն մեզ մոտ, այս պահին, որ պատրաստում ենք, հա։ Սպարտակ, մենք չենք մոռացել, որ դուք պետք է մասնակցեիք Սանկտ Պետերբուրգում կայանալիք ռեստորանային սպորտի բաց առաջնությանը։ Այո։ Եվ արդեն մասնակցել եք, վերադարձել եք փոքր ոսկով, խնդրում եմ նաև մեր հետևորդների հետ կիսվեք, թե ինչ տպավորություններով եք վերադարձել, այդ ընթացքում նաև չմոռանաք մեր աղցանի մասին, բաղադրատոմսի մասին հիշեցնենք։ Շատ լավ տպավորություններով եմ վերադարձել, որովհետև ահագին հետաքրքիր եւ շատ մեծ լավ կազմակերպած միջոցառում էր, որտեղ Հայաստանը եւս մեկ անգամ փայլեց իր բոլոր տաղանդներով, մթերքներով եւ կերակրատեսակներով։ Նշեմ, որ շատ դժվար էր միջոցառումը, բայց դժվարերի ինչ բանով, որ կային 20 երկրի մասնակիցներ եւ այնտեղից Հայաստանը դուրս եկավ եզրափակիչ, եւ եզրափակիչից հետո նաեւ Հայաստանը կարողացավ հաղթահարել դժվարությունները եւ գրավել փոքր ոսկի։ Հիմա հիշեցնենք, թե ինչ աղցան ենք պատրաստում։ Պատրաստում ենք զատկական աղցան, շատ համեղ զատկին Սպարտակի հատուկ հեղինակային բաղադրատոմսով, որի մեջ ներառում ենք հարգելի հետևորդներ, հարգելի տնային տնտեսուհիներ, սունկ, մոցարելա պանիր քերած, հավի կրծքամիս, թարմ սպանախ, չերի լոլիկ եւ այնուհետեւ ունենք նաեւ այլ ատրիբուտներ, որոնց այո, հերթով կարա դառնա մեր խոհարարը։ Այո, հիմա մոցարելա պանիրը պիտի խնդրեմ, որպեսի խառնես դու այստեղ։ Նաև սունկը պիտի լցնենք, խնդրեմ։ Ամբողջությամբ։ Գրեթե ամբողջությամբ, այո։ Այո, ամբողջությամբ։ Ինչպես ասում են, շատ լինի, քիչ չլինի։ Այո։ Նշեմ, որ սունկը ոչ մի ձևի չենք տապակելու, ինքը լրիվ թարմ կարգավիճակում է մեզ մոտ։ Ահա։ Նայեք, ինչպեսի լավ սպիտակ սունկ ենք մենք ընտրել։ Ահա։ Սունկի տեսակը կարևոր է։ Շամպինյոնը ընդունված է նաև հումվիճակով ուտել, հա, և ավելի համեղ է ինձ համար, դրա համար այս պահին ընտրել ենք շամպինյոն սունկը։
հարգելի հետևորդներ, մենք այստեղ արդեն տարեի մեջ ունենք կտրատված չերի լոլիկը, մոցարելա պանիր, քերիչով անցկացված սունկ, Սպարտակիսկ ինչ կերակրատեսակ եք պատրաստել մրցույթում և ինչպես ինչ արձագանք կտավ ջյուրիս կողմից։ Մրցույթում պատրաստել էի Հայաստանից տարած կարմրախայտ, առաջի փուլին պատրաստեցի կարմրախայտը շատ հետաքրքիր բաղադրատոմսով, ուղղակի ինքը շատ բարդ էր պատրաստման տեխնոլոգիան, հուսամբ մի օր, մի գեղեցիկ օր այստեղ կպատրաստեմ, կտեսնեք, հա, շատ համեղ էր ստացվել և երկրորդ փուլի համար, երկրորդ փուլում նույնպես շատ համեղ կերակրատեսակ պատրաստեցի, որի մեջ նաև մեր հայկական կոնյակը օգտագործեցինք և շատ դուր եկավ դա ժյուրին։ Եվ հիմա նայեք ինչ ենք անում, հիմա պիտի կտրատենք հավի միսը, բայց մինչև հետ կստանանք սոուսը, սոուսի համար մեզ հարկավոր է։ Մինչև սոուսը ստանանք, ես կկտրատեմ հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը պիտի կտրատենք հարգելի հետևորդներ, մենք կլոր ցանկալի է կտրատել, կամ երևի ես ցույց տամ, հա, ցույց տվեք, ահա, մեկ վարկյան, նայեք, այստեղ կտրատում ենք այսպիսի կտորներով, ոչ շատ հաստ, ոչ շատ բարակ։ Շատ լավ, հարգելի հետևորդներ, հիշեցնենք, մենք արդեն իսկ կտրատել ենք չերի լոլիկը։ Ես մի բանով, մի բան էի ուզում ասեի, այստեղ մենք պիտի օգտագործենք ոչ սովորական բուսայող, տնային տնտեսուհիները կարող են օգտագործել զեյթունի ձետ, ձիթապտղի ձետ, կամ սովորականը, եթե չունեն ձեռքի տակ, բայց մենք օգտագործելու ենք կոճապղպեղի ձետ, որը նվեր ենք ստացել մրցույթից, որտեղ որ մենք փոքր ոսկի ստացանք։ Հիմա պատրաստում ենք կոշարակը։ Այո, մենք սոուսը հիմա կստանանք, նաև պիտի հավի մսերը տեղափոխենք ափսեի մեջ, որպեսի մարինացնենք այստեղ։ Այո, 1, 2, 3, 4 կտորը մեզ բավական է, բայց ընդհանուրը կպատրաստենք, ոչինչ, մենք հետո կճաշակենք։ Այո, այո, հիմա կստանանք սոուսը և կլցնենք հավի մսերի վրա և սոուսի կեսը պիտի լցնենք աղցանի մեջ։ Ինչ ենք անում, այստեղ լցնում ենք մեղրը, պիտի խնդրեմ, որ դու անես սրանք, խնդրեմ մեղրը լցրու, ամբողջությամբ, այո, այնուհետև պիտի ավելացնես մանանեխը։ Հարգելի հետևորդներ, մենք հիմա պատրաստում ենք զատկական աղցանի օշարակը, որն իր մեջ ներառում է մեղր, ըստ ճաշակի։ Այնտեղ ունենք մեր գրամաժը, հիմա ավելացնում ենք կոճապղպեղի ձեթը, ձեթայուղը, նաև ավելացնելու ենք կիտրոնի հյութ, կիտրոնի հյութ, քամած կիտրոնի հյութ։ Այո, սուրի այս սոուսը պիտի խնդրեմ, որ մի փոքր դու լցնես, շատ չէ, մոտավորապես մեկ ճաշի գդալի չափ։ Ավելացնում ենք նաև արդեն ունենք օշարակի համար պատրաստված մեղրը, կիտրոնի հյութը, սոյայի սոուսը և մանանեխը պիտի խնդրեմ, որ ավելացնես, մոտավորապես մանանեխի 1/3-ը։ Մանանեխի 1/3-ը։ Շատ լավ է։ Հիմա սա խառնում ենք, որպեսզի ստացվի միասեռ լուծույթ, ճիշտ է։ Այո, այո, համասեռ ծանկված պիտի ստանանք, բոլոր համերը պիտի խառնվեն իրար հետ։ Տեսնում եք Սպարտակ, կամաց-կամաց ձեր ձեռքից վերցնում եմ խոհարարի ձեր վարպետությունը։ Հրաշալի է, Սպարտակ, իսկ ինչ կերակրատեսակներ էին պատրաստել մեր թշնամական երկրի, այսպես ասաց։ Ա, թշնամական երկիրը պատրաստել էր տավարի միս, ինչ-որ սոուսով,
անհասկանալի։ Հաղթողը եղավ Սանկտ Պետերբուրգը, մի քիչ ավելի տրամաբանական է, որ Սանկտ Պետերբուրգն էլ պիտի հաղթեր, բայց պիտի նշեմ, որ շատ լավ պատրաստված էին, այսինքն բացի խոհարարից աշխատանքը թիմային էր եւ այնտեղ խոհարար, մատուցող եւ սոմելիե բոլորը միասին են աշխատում։ Հարգելի հետևորդներ, մենք պատրաստեցինք։ Մի փոքր էլ կարող ենք ավելացնել։ Ահա, մանանեխը։ Ահա։ Իսկ մենք այստեղ ունենք արդեն պատրաստի կտրատված չերի լոլիկը, սպանախ, մանր կտրատված սունկ։ Պիտի նշեմ, որ աղցանին աղ չենք անում ընդհանրապես։ Սա էլ մասերի համար։ Հեռուստաէկրաններին արդեն երևում են աղցանի, երևում է աղցանի բաղադրատոմսը։ Ահա, ինչ արեցինք։ Հիմա բառնեցինք չերի լոլիկը, պանիրները։ Համեմեցինք այն օշարակով։ Ահա։ Օշարակը պատրաստված էր մանանեխով, կոճապղպեղից թայով, այո։ Ահա, լիմոն, քամած լիմոնով, լիմոնի եւ մանանեխ, սոյայի, մանանեխ եւ սոյայի սոուս, այո։ Հիմա մսերը մի քանի րոպե կմնան սոուսի մեջ։ Հիշեցնենք հարգելի հետևորդներ, որ սունկը ընդհանրապես ոչ խաշեցինք, ոչ տապակեցինք, ամեն ինչ հում, թարմ։ Ինձ թվում է մի փոքր կարելի ավելացնել սպանախը, որ գույնային եւ համային գաման ավելի ընդգծելու համար։ Հիմա այստեղ ունենք կտրատված հավի կրծքամիսը, որին, որը համեմեցինք խնդրեմ օշարակով։ Հարգելի հայրենակիցներ, այստեղ հեռուստաէկրաններից հեռու մի գնացեք, քանի որ աղցանին հաջորդելու է հետաքրքիր նրբաբլիթը, որը եւս մեր շեֆ խոհարարի հեղինակային բաղադրատոմսով է պատրաստվելու։ Հիմա տապակը տակացնում ենք։ Այստեղ ոչ մի բան չենք անելու, բուսայուղ ոչինչ չենք անելու, այսինքն սոուսով, քանի որ ինքնին մեջ արդեն իսկ ունես օճապը, այո, օճապը սոուսով միանգամից տապակելու ենք, թող տապակը տաքանա։ Սա արդեն ձևավորում ենք մատուցման ափսեն, այո։ Այստեղ ես տեսնում եմ նաև ընկույզ, ընկույզը ինչի համար ենք օգտագործելու։ Ընկույզը պիտի կտրատենք վերջում մի փոքր եւ համի եւ դիզայնի համար։ Մենք այստեղ արդեն ունենք կտրատած ընկույզ։ Ահա։ Այսպես։ Եվ եւս մեկ հատ կդնենք սպանախի տերևները։ Տապական արդեն։ Ահա։ Պատրաստ է։ Ահա։ Հարգելի հետևորդներ, տապակը պիտի լավ տաքացնենք, որպեսզի, այո, որպեսզի հավի միսը չխաշվի, այլ տապակվի։ Շատ կարևոր է, որպեսզի իմանան մեր հետևորդները, որ այսինքն միանգամից ինքը կերեզապատվի միսը, հա, եւ մեջը լինի հյութալի։ Մեր հավի մսերը արդեն ինչպես տեսնում ենք, տապակած։ Այո, պատրաստեցին։ Այստեղ հիմա կտեղափոխենք 4 հատը, որովհետև մենք 4 հատ պիտի դնենք ափսեի մեջ։ Ահա։ Խնդրեմ, հարգելի հայրենակիցներ, մեր լավ 5-րդը քեզ համար, Իլոնա ջան, որպեսզի փորձես։ Մի հատ 6-րդն դնենք մեր օպերատորի համար։ Ահա, սիրո, սիրո։ Պիտի նշեմ, որ շատ չենք չորացնում կրծքամիսը, ուժեղ կրակի վրա, որպեսզի ներսը լինի հութալի, իսկ դրսից ինքը ունենա կեղևան նման զանգված։ Հիմա ինչ ենք անում։ Վերցնում ենք մեր աղցանը, որ արդեն սոուսով է։ Փորձում ենք ստանալ գեղեցիկ գնդիկներ եւ այսպիսի սեղմելով ինչ է կատարվում, բոլոր համեմունքները, համերը մեկը մյուսին է արդեն տալիս, հա, եւ տեղադրում ենք մեր հավի կրծքամսերի վրա։ Կարող ենք մի քիչ փոքր անել գնդիկները, որպեսզի մսի տեսքը նաև չփակի, հա։ Բայց հայավարի մենք մեծ ու շատ-շատ։ Այո, այո, հայավարի ճիշտ է, շատ։
բայց պիտի սովորենք ավելի քիչ եւ որակով կերակրատեսակներ օգտագործելը, հա։ Հիմա ես նայեք, երբ որ այսպես մենք իրեն սեղմում ենք բոլոր համեմունքները եւ համերը, մեկը մյուսին են փոխանցվում, հա։ Հիշեցնենք, մեր մինչ մեր շեֆ խոհարարը կպատրաստի վերջնական աղցանը, ես հիշեցնեմ, որ մենք պատրաստեցինք այսօր հատուկ շեֆ խոհարար Սպարտակի հեղինակային զատկական աղցանը, որն իր մեջ ներառում էր չերի լոլիկ, մանր կտրատված սունկ, առանց եփելու հում վիճակում սպանախ, կրկին թարմ սպանախ եւ մոցարելա պանիր։ Եվ մոցարելա պանիր։ Նաեւ մեր գլազուր սոուսը, հա։ Մենք ստացանք մեր գնդիկները մսի վրա, հա։ Ինչ ենք անում այստեղ, որպեսզի մենք ստանանք այն, ինչ որ ուզում ենք, հետո տեղափոխենք ափսեի մեջ։ Շատ հյութալի։ Այո։ Տեսք ունի մեր աղցանը, էլ չեմ ասում, թե ինչ համեղ հոտեր են ընկել մեր խոհանոցում։ Այո։ Հարգելի հետևորդներ, հարգելի տնային տնտեսուհիներ, մենք արդեն իսկ պատրաստել ենք շեֆ խոհարար Սպարտակի հեղինակային զատկական աղցանը, որի բաղադրատոմսը այս պահին երևում է էկրաններում։ Այս պահին արդեն աղցանը ունի իր վերջնական տեսքը, Սպարտակային համեմում է քերածով, զուտ էսթետիկ տեսքը ապահովելու համար։ Նաև բալզամիկ են օգտագործում, կարող եք օգտագործել, հա, բալզամիկով կարող եք պատրաստել, ինքը տալիս է նուրբ թթվային երանգ։ Դա էլ ճաշակի։ Եվ տեսքի, եւ համի համար, այո։ Նաև ինչ է կարևոր այստեղ, ինչ ստացանք մենք, ստացանք հավի դոշից բարձիկներ, հա, որոնք նախորդ համեմել էինք մեր հատուկ գլազուրով, եւ ավելացեցինք բանջարեղենը վերևից, որը որ հարուստ է վիտամիններով եւ շատ օգտակար է եւ շատ հեշտ պատրաստող աղցան է, որ գտնամ պատրաստեն մեր տնային տնտեսուհիները եւ գրեն իրենց գնահատականը մեր։ Այո, շատ կարեւոր է հարգելի տնային տնտեսուհիներ ձեր կարծիքը, եւ նաեւ խնդրում ենք նշել, թե ինչ կերակրատեսակ ուզենակ պատրաստվի հենց մեր Անուշինի խոհանոցում Սպարտակ շեֆ խոհարար Սպարտակի մասնակցությամբ։ Մենք անպայման դա հաշվի կառնենք եւ կպատրաստենք։ Thank you.